Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնեաժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Միացյալ Նահանգներում մեր հետևորդներին հիշեցնեմ, որ հունիսի 2-ին Գլենդել քաղաքում տեղի են ունենալու քաղաքային խորհրդի անդամի ընտրությունները եւ մենք առաջարկում ենք մեր հետևորդներին ընտրել մեր գործընկեր Վրեժ Աղաջանյանին։ Այնպես որ հետևեք ընտրություններին, ձեզ մոտել է այդ իրավիճակը, իսկ մենք այսօր մեր հարցազրույցը կսկսենք եւ կշարունակենք Քրիստոնեաժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, կրկին բարև ձեզ, կրկին նորից ասում եմ բարի վերադարձ Երևան, որովհետև նորից մարզերում եք եղել, հիմա հասկանանք այս քարոզարշավի ընթացքում ինչ եք արձանագրել, բայց մինչև ձեր տպավորությունների մասին խոսելը հետևյալ հարց ունեմ ձեզ։ Այս վերջի շրջանում շատ է քննարկվում Նիկոլ Փաշինյանի քարոզարշավի ժամանակ զոհվածների ծնողների այդ մոտեցման խնդիրը, որ թույլ չեն տալիս, որպեսզի մոտենան վարչապետին կամ մեկի բերանն են փակում, պապիկի հեռացնում են։ Հիմա ուզում եմ հասկանալ, քարոզարշավի ընթացքում դուք հանդիպում եք զոհվածների ընտանիքների անդամներին, մայրերին, ինչ զրույցներ եք ունենում, որտեղ է նրանց դժգոհությունը։ Մեր քարոզարշավը Հայաստանի Հանրապետության մակարդակով նորույթ է ամբողջովին Ամենահամեստը եւ համեստ է, ինչպես խոնար հերոսների մեր ավանդույթն է եւ կարող եմ ասել շատ արդյունավետ, որտեղ անընդհատ քաղաքացիների հետ է հանդիպում է, ընդորում ընդրողաբար չի, դուք գիտեք, ուղղակի ես իջնում եմ իմ ընկերներով որևէ տեղ, երբեմն սկզբից ուզում ենք հայտարարեինք, որ շատ լինեն, բայց հետո որտեղ իջնում ենք, շատ արագ շատ անում են, երբեմն վերածվում է միտինգների, այսպես, եւ ամեն հարց լինում է, ինչպես նաեւ այդ հարցերը, դե ես իմ սովորության համաձայն եւ մարդիկ կարող եմ ասել ինձ հավատում են, իրականում հավատում են, չի լինում եկցես, չի եղել ընդհանրապես, եւ բացատրում եմ ինչ-որ բաներ ասում եմ, ինչ-որ իմ իմացության շրջանակներում է, սպես էլ է տխուր է, բայց փոխմբռնում առաջանում է, այդ իմաստով չի լինում, ասեմ, որ այդ քարոզարշավը, որ ես քայլարշավ եմ անվանում, մենք արդեն դա մերը քայլարշավ է, այո, դե ձեզ ասել եմ, հիմա էլ ագարակի մաքսատնից սկսած, որտեղ հայ ազգաբնակչություն կա, մեր երկիրն է հայ, ես քայլել եմ այդ իմ Պաուսյագուսիս եւ այնպես հեռախոսը մեր ձեռին հիմնականում սա է եւ ուզեցինք նորույթ բերենք, մի քիչ համեստություն էլ առանց գոռալ ճճալ, սարքելու պլակատի, սա սուտ է, ասեմ ձեզ, այդ բոլորը։ Ոչ մի արժեք չի կան։ Այո, եւ քանի որ տարիներ շարունակ հանդիպել եմ, տեսնում են հաճելի է զրուցել եւ այլն։ Հիմա մի տարօրինակ ներբերանք կա, որ սկզբից նկատել է, բայց հիմա հաստատում եմ, որտեղ ես սովորություն չունեմ շատ արագ հաստատել երևույթը, որը նոր է։ Ես կրթությունով փիլիսոփայ չունեմ, ես այդ ինչ-որ մեթոդաբանություն բան, ես ասեմ առանց բանի, քաղաքագիտության ամբողջ տեսական եւ գործնական մասը կիրառության մեջ եմ դնում նաեւ փիլիսոփայությունից, ֆիզիկայից եւ այլնից գիտելիքները։ Եվ փորձեր նաև նորույթ էլ են նաև, եւ ինչ է ստացվում, ինձ գրեթե հարցեր չեն տալիս, ես եմ շատ անգամ հրահրում հարցերը, որովհետև ուզում եմ, բայց բանն այն է, որ երբ որ ես հրահրում եմ, տեսնում եմ, որ իրենք այն հարցերը, որ ուզում են եւ ուզում են ինձնից լսեն, հիմնականում գիտեն, որովհետև տարիներ շարունակ հետևորդ որ ասում են, դե այդ բառը ես չեմ սիրում, հետևորդ իրենք գիտեն եւ մեր փոխհարաբերությունը վերածում է անգեղծ զրույցի Հայաստանի ներկայի եւ ապագայի նախագծերի մասին, որոնց մասին ես շատ եմ ասել, այդ մեկ կարող եք մեկը լինի չեզոք կա նաեւ եւ երբեք չեն կասկածում իմ ասածներին։ Նախ ես ասեմ, որ երբեք չեմ խաբել,
բայց չեն կասկածում, կարող են կասկածել հիմա մարդեն։ Այդ իմաստով մի բան, մի քիչ աշխատանք, որ տարել էինք հանդիպման իմաստով, շատ չէ, ու ջանգյուղներ եւ տեսնեիք, թե հանդիպում ինչի վերածվեց, մի քիչ աշխատել էինք, էլի դա էլ փորձնական Ուջանը խնդիրներ ունի։ Ուջանը խնդիր, բոլոր տեղեր խնդիրներ կան, բայց բան կա, ասեմ ձեզ, ես ընդհանրական կասեմ, ուրեմն այնտեղ իմ լավագույն ընկերներից եւ մեր մշակույթի պայծառ դեմքերից մեկ ուրեմն Էդուարդ Տարբինյանն է, կհիշեք 20-ական թվականների ազգային ազատագրական երգի եւ ընդհանրապես ժողովրդական երգի զարթոնքը իր անձի եւ իր երգի հետ էր կապված եւ սա հետաքրքիր է, սա Ախալցխայի երգի դպրոցն է, այդպես ասենք Լուսինե Զաքարյան, բոլորը նույնտեղ, գրեթե նույնտեղից են, Էդուարդ Տարբինյան, այնտեղ Ազնավուրի բարեկամ, այնտեղ է Ազնավուրը իր արմատներով իսկական Ախալցխայից է, Սուրենյանց, ակադեմիկոս պատմաբան Մանանդյան, որ իմ համար անգերազանց պատմաբան է, եւ այսպես էս մի շկոլան է, ասենք դա շատ է ինձ ուրախացնում, ճիշտ է ես Սախալքալագից եմ, բայց ես չունեմ բան, մերն է էլի, բայց ես մերի համար չեմ ասում, եւ այսպես ինքը այդ ջանքը հատուկ բանը Սիդնեից վերադարձել էր եւ տիկնոջ հետ բարեկամու հետ, եղբոր կնոջ հետ նպատակ էին դրել, որտեղ որ մի հատ լավ անցկացնենք բանում ուջանում, դա ավելի նեղավ քան կարելի էր ասել եւ հիմա ձեր ասածը ինչ են հարցնում։ Շատ մտահոգ են այս Սամվել Մանվելների ռսա ուրեմն խոսքով, շատ մտահոգ են եւ ես կարող եմ ասեմ ազգային ինքնագիտակցության մեջ ահռելի տեղաշարժ ունենք, ահռելի, որոնք թքած ունեն այդ բանրի պրոբլեմի իբր թե որ առաջանում է ռուսական գազի, շատ են հասունացել, ուրիշի համար դա մի քիչ հանգարցակի բան է, գավատակ, որ ինձ համար այնքան էլ չէ, ես որտեվ 5-6 տարի առնվազն ամեն շաբաթը մեկ նման հանդիպումներ եմ, դա էվոլյուցիոն ձևով կատարվել է, որի մեջ ունեմ ես նաև իմ ծառայությունն էլի, ես այդ իմաստով արդյունք ունեմ, եւ այդ արդյունքը վերադառնում է այդ ջեր մթնոլորտով, դրա համար այդ հարցերը չեն լինում, մանավանդ երբ որ հարցը գալիս է ուրեմն երկրի անվտանգությունը եւ ռուսներից ազատագրվել է, շատ հետաքրքիր երևույթ է այդ մեր պետություն ունենալը Արցախում ռուսների ծախվածությունը, Ղարաբաղյան կլանի ռուսներին ծառայելը եւ այս դեսանտը, որ այս սամոների Կրեմլի իջեցրել է, դեսանտ էլ ասում են, այդպես էլ ասում են, ես սա հիմնականն է, ինչ որ լինում է, մնացածը գիտեք ինչ կա, դե իրենց հետաքրքիր է այն նախագծերը, որ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն է առաջարկում, այստեղ անհասկանալի բաներ եթե կա իրենց մոտ, ասում են, դուք գիտեք, որ ես պարզ խոսքի կարողանում եմ բարձեցնեմ խնդիրը, ոչ թե խնդիրը բարձեցնեմ, այն մատուցելու, դա իմ շնորհքն է կամ լավ է վատ է չեմ ասում, եւ այդ իմաստով այդտեղ խնդիրներ չկան, բայց նորույթը էս մշերտ, էս նորույթը այն ինչին ես ինձ նվիրեցի մոտ 6 տարի է, Հայաստանում արմատավորել քրիստոնեական ժողովրդավարությունը, մեր ազգային արժե համագարքի վերադարձը քրիստոնեության այն փաթեթով, ինչ որ մերն է, որ ես կարողացա 301 թվականը տարիներ շարունակ եմ կրկնում, չէ, որ դա մեր պետության աստեղային ժամն է, երբ քրիստոնեություն աշխարհում առաջին անգամ կրոն դիտվեց պետական կրոն, որպես այստեղ արժե համագարկ, որպես մշակույթ, որը հետո բերեց մեր մշակութային ինչ մեկ քաղաքական ծաղկունքին, մեր ոսկե դարը դրանից հետո է սկսվել, չէ, ուրեմն սա էլ կա, որ քրիստոնյա, ես կարողացա այսպես ասեմ, դեմոկրատիա ընդհանուր հորձանուտի մեջ, որ նայեցեք դեմոկրատիա, ոչ մեկ շատ անգամ հասկանալի չի ինչ է դա, անարխիա եւ այլն, այս բոլոր, ուրեմն քրիստոնեական շերտը, դեմոկրատիայի մոդելը առանձնացնել, իրենց դուր է գալիս
պետականության այն մոդելը, որ ես առաջարկում եմ, եւ դա հայտնի է, որ առաջարկում եմ մոդելի մասին է խոսքը Գերմանիայի բավարյան, գերմանական եւ Ավստրիայի մշակութային պետության բարական, դրանք բոլորը պարլամենտական պետություններ են, որոնք կանցլերական դեմոկրատիայի ճանապարհով անցել են իրական այն ժողովրդավարություն։ Սա շատ բան է, որ դե մարդիկ հասկանում են, ինչու ենթ Պակիստան դառնալ, եթե կա Գերմանիա դառնալ։ Խոսքը մոդելների մասին է։ Ես մի թեզիս ունեմ, ես ասեմ, որտեղ ես շատ հեշտ ստուգվող եմ, որտեղ ես միշտ գրել եմ կամ ելույթ եմ ունեցել, այսինքն իմ ստելը, կեղծելը, եթե ցանկություններն են, շատ հեշտ է բռնացնելը, բայց նաև ինձ համար հեշտ է փաստարկելը։ Ասենք 95 թվին, հիշեք, 95 թվին լույս ինչ-որ պրոբլեմներ Արցախյան ազատամարտի առաջի փուլում հայկական զենքի մեծ հաջողություններ եւ այլն, եւ ես երկիր օրաթերթում 95 թվի հոկտեմբերի 15-ին իշքան հիշում եմ, թե մի օր երկու օր բան տարբերության հավասարակշռության դոկտրին նա եմ գրել, մեծ դեն ժամանակ գիրք հրատարակել, հիշում եք նույն գիրք հրատարակել հնարավոր չէր, ամենալավը թերթերի մի էջերն էին, որ ամբողջ մի էջով կարող էիք, այնտեղ ես գրել եմ հավասարակշռության հայեցակարգ այսպիսի բան եւ ազգային գեոստրատեգիայի հիմնահարցերն եմ գտնել բալանսի քաղաքականություն այսօր իմ աչքի առաջ դա վերադարձել է պետական քաղաքականություն վարչապետը որ ասում է բալանսավորում դա եւ հետո ես դոկտորական եմ գրել դրան ու դա այդ հարցն եմ ընդգրկված այդ աշխատանքը ասեմ ես բան եմ արել հաշվետվության ձևով ասեմ որտեվ մարդիկ պիտի իմանան նաեւ ինչ է եղել Գոլս Արմենիում եմ տպել մեծ դոկտրինա Ռավնավեսիա եւ մի հրաշալի մենք թարգմանիչ ընկեր ունեինք Վանաձորից էր Նարեկը մի հրաշալի ռուսերենով դա թարգմանել է մենք միասին աշխատել ենք հոդվածի վրա դա հետո ես ասեմ որ երեք որ բանավեճը կա մենք ակունքները լավ չենք քննում ակունքները պետք է շատ բարձ լինեն ինչու այսպես եղավ ինչու իր հեղափոխությունը ծնվեց որովհետև այս հարցը պատասխան պետք ունենա թե արհեստական էր մեր հեղափոխության մեջ ոչինչ արհեստական չկա եւ ասեմ 96 թվականի սեպտեմբերին դուք հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանի երկրորդ ընտրություններն էին նախագահի եւ նա չի անցել Լևոն Տեր-Պետրոսյանը չի հաղթել եթե Վազգեն Սարգսյանն եւ Վանիկ Սիրադեղյանը ցանկանային որ նա պաշտոնաթող լիներ միանշանակ էր դուք հիշում եք գրողը ժողովրդի ներխուժել այսպես ասենք դա հարցեր կան ազգային ժողովինես ընդծեց կրտուկ բան եւ հայտարարությունները որ ընդրված է չընդրված է լինի հրաժարական չի տալու որտեւ այստեղ նաեւ շատ բանիմաց էր ընդդիմության միացյալ առաջարկ ասում են բերեք վերահաշվենք կասկածը մեծ է ոչ թե չի եղել այս հարցը եւ որ ընդդիմությունն այստեղ շատ կորեկտ եւ բանիմաց գործեց բայց դուք գիտեք ինչ կատարվեց եւ դա փակվեց այդ էջը փակվեց կրագոցներով ազգային ժողով ավտոմատիկ կրագոցներով այդ որ ասում են Քոչարյանը հետո էս արեց բայց այդ մինչեւ այդ 96 թվականի սեպտեմբերին եղել էր հիմա ես հիշում եմ իմ ընկերների հետ Երջանկայիթ հիշատակ Ռուբեն Հովսեփյանի հետ էինք ներսը եւ Իգոր Մուրադյանը երեքով էինք այդպես ստացվել էր երբ մենք գրողների միության այդ հրաշտոցի մեծ հասանք որտեղ մենք որոշեցինք ժողովրդին ուղղորդել երեքով դեպի օպերայի բան որ հանկարծ ջարդ չլինի մենք այդ որ ասում են բանի շիթերով ջրցան մեքենաների շիթերը ցանկապատներն էին քանդում այնպես որ ինչի որ հիմա սրբացել են ուրիշ բանել եմ ասելու եւ այդ մոռացվել է հիմա ես դա ինչի համար ասեցի ես 96 թվականի նոյեմբերի 12-ին հիշում եմ Գոլս Արմենի թերթում մեծ հոդված ունեմ գրած «Призрак национальной революции»
ինչ է ասում, այսի հայերենով ասեմ, ազգային հեղափոխության ուրվականը։ Ես Լևոն Տեր-Պետրոսյանին մեղադրել եմ, արեցիր մի բան, հրաժարվեցիր դեմոկրատական զարգացումից, վերահաշվարկից եւ այլն։ Մարդիկ կարող են այսօր վերցնեն կարդան եւ այդ դեպքում Հայաստանը դուրս շպրտվեց բնականոն զարգացման դեմոկրատական ընթացքից, ես այդտեղից ասեմ, ես մեր ժողովուրդը միշտ եմ հիացած եղել, միշտ դեմոկրատիայի հետ եղել, իշքան իշխանությունը փոխել է իշեք, նա միշտ դեմոկրատիա է ուզում, ոչ թե ավտոկրատիա, եւ ասել են, որ դուք եք մեղավորը եւ սա տասնյակ տարիներ կթևածի Հայաստանի քաղաքական երկնակամարում հոդվածը կա եւ դա վերածվեց տարբեր այնտեղ բանի ռաֆու ֆոկուսներ հիշեք այսպես եկավ եւ այն հազար մի բաներ են անցել եւ իհարկե այդ Թավշյա հեղափոխություն կոչվածը որի համար ազգային հայկական հեղափոխություն եմ ես անվանել եւ ես դրա համար միացել եմ իմ աչքի առաջ այդ ընդհատված գիծը եկավ այստեղ է խնդրեմը մեկ ուրեմն ինչու մենք այս վիճակում ենք ով է եկել բանով բույսի տեսքով նստած բաներ են բացատրում ինչու է այսպես այդպես է որովհետև այդպես է եղել հիմա երկրորդը մենք գիտենք որ հոգեմաշ հարցի քննարկման վերածվեց այդ Պրահայում վարչապետի այն համաձայնությունը որ Արցախը Ադրբեջանի մաս է բայց մենք օրինակ ես այս վերջին տարիներին եմ իմացել Ալմատիի են փաստաթղթի մասին, որի տակ Լևոն Տեր-Պետրոսյանը ստորագրել է 91 թվին։ Այսինքն Պրահայը ոչ թե եղել է, որ վարչապետը ընդունել է Ադրբեջան, վերակրկնել է այն, ինչ Լևոն Տեր-Պետրոսյան եւ ՀՀՇ-ն այդ տարիներին պետականորեն արել են, բայց ինչպես միշտ խաբելու համար մեզ իրազեկ չեն պահել, դուք հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանի, կարծում եմ կհիշեք հայտնի արտահայտություն, որ Արցախի հարցի մասին Հայաստանում 3 հոգի են, որ գիտեն ովքեր են, մեկը ինքն է, երկրորդը ինքն է, երրորդն էլ ինքն է, հաջորդ մեկը Վարդան Օսկանյանն է, հաջորդ էլի Վարդան Օսկանյանն է եւ էլի Վարդան Օսկանյանն եւ սրանք դուք տեսեք պետության ոսկրած ձեռներով այսօր պետության վերածննդի շանսի դեմը փակելով ռուսական երգ են երգում, բալալայկա են երգում եւ իրենք նաեւ քաշեցին խեշ Կոպիրգինին Կոպիրգինը հույս ուներ սրանց միջոցով հեղաշրջումանի, բայց տեսակ հետ են գանչել, որտեղ ոչինչ չստացվեց եղավ այսպես է ուզում եմ ասել, որ նկատի ունեք դեսպանը ընտրություններից հետո է վերադառնալու կամ չի վերադառնալու չէ, բայց ես շատ եմ ասել, որ Հայաստանում Լևոն Տեր-Պետրոսյանը ճգնաժամի մեջ հանդիպում է Կոպիրգինի հետ, կարծեմ դուք մի անգամ ասել, դուք եք թե մեկը ասեց լավ ինչ անել Լևոն Տեր-Պետրոսյանը, ես ասեցի, որ ինքը ինչ գիտի, Կոպիրգինն ինչ կասել են կանի, ուրիշ բանով չի կարող անել ու չի էլ անի, բայց իր տեսքով էլ ակադեմիական բաժուջմանով գփակի, այնպես որ հիմա կգա չի կա նոր Կոպիրգինը կամ Ռուսաստանի հաջորդ տեսփանը գալու է նոր Հայաստանում, որտեղ ռուսական հետքը գրեթե չի լինելու քաղաքական կյանքի մեջ։ Ուզում եմ ասել հիմա այն մեկը հեղափոխության ուրվական է ասել Պրահայի բանը որ հիմա վերափաթեթավորել են ինչու արեցին ասեմ ինչու է արվել տարվել է տանկերի ռուսական դիվիզիաների սպառնալիքի տակ եւ Հայաստանը օկուպացնելով որին Ղարաբաղյան կլանը գործը տանում էր այդ կլանի սպառնալիքի համագործակցության տակ եւ ցանկացած պետություն կատենում եք Նիկոլ Փաշինյանը ռուսական սպառնալիքի ներքո այո ոչ թե կառավարությունը նաեւ շատերը այդ բանին համաձայնվել են վերակը ոչ թե ստորագրել այլ վերակրկնվի այն ինչ որ կար ռուսական ադրբեջանական ագրեսիայի սպառնալիքի տակ այդպես նաեւ նայեցեք աշխատել Ադենաուերը աշխատել է ռուսական տանկերին հերահերի որ չգնան Լամանշ հայտնի պատմություններ են, սրանք իրենց տրել են կույսի տեղ բայց ընդդիմությունը ասում է եթե իրենք լինեին իրենք այդ սպառնալիքների չէին կարող լինել տեսեք նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը վերջին այդ հարցազրույցի ժամանակ ասում է եթե ես լինեի մեկ զանգով պատերազմը եւ չէր լինի պատմությունը կարծեմ ասել եմ դուք էլ ասեք
Հիմա բայց իրենք չէին կարող լինել, որտեղ հեղափոխության ճանապարհը ժողովուրդը իրենք շպրտել են ու շպրտած ունի։ Հիմա շպրտած ունի, իրենք ոնց կարող են լինել։ Իրենք պետք է կատարաններում լինեն պետական ունեցվածքը հետ վերադասել։ Իրենք կարող էին լինել պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը հեռանար որպես պարտված աշխարհում գիտեք դեպք որ այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը եթե հեռանար իշխանությունից նրա պետական դավաճանության ով էր բան այս մի խմբակը այդ դեպքում Փաշինյանին կարելի էր որպես պետական դավաճանի դատել, եթե իշխանությունը թողում է, ավելի լավ չէ լինել դատել որպես պետական դավաճանի, քան թե գիտեք ինչ է, իրենք մինչև հիմա չարչարվում են Պուտինին հանձնեն ամեն ինչը։ Ուրեմն այստեղ է հարցը։ Հիմա ես մարդու վերաբերյալ մի բան ասեմ, ասեցիք բան, ինքը ասում ես հարստացել եմ, գիտեք, ասում է, որտեղ եմ աշխատել հետո որտեղ միլիոններ կարող էին աշխատել։ Իսկ ով է տվել այդ աշխատանքը, կոռուպցիոն կաշառել են իրեն, ինչի համար են տվել, ինչու ձեզ չեն տալիս նման աշխատանք, են միլիոններ ստացող հիմնարկներում երկու հոգել կան Հայաստանից հետո չէ, որ ծառայության դիմաց են առաջարկել Ռուսաստանում նման աշխատանք, որ, բարձ է, և պատական մարդու կվերցնեն կտանեն միլիոն կաշխատեսեն, կոռուպցիա տեսակի մեկն է, սա էլ մի տեսակ է, ուզում եմ ասել այսպիսի բաներ, հիմա և այսպես, չգիտեմ, այս հարցերը շատ ակտուալ է, ես շատ մի բան եմ բանանում, մինչև սրանց հարցը պարզություն չունենա, այդ մեկը, այս են, կոռուպցիա բան, ինչ-որ հարստանալ, այս ժողովուրդը չի հանգստանալու և օրակարգը հանդիպումների հաջորդ փուլով վերածվում է, ինչու չեն դատում, Դա գալիս է դրանից, որ հենց վարչապետն է դրա մասին խոսում իր քարոզարշավի ժամանակ։ Ես վարչապետը չեմ, ես ասում եմ սա, ով ինչ է անում, այս հարցը թևածում գալիս սեղանի վրա իմ հանդիպում, ինչու չեն դատում, իհարկե ես իմ բացատրություն իշքան իրազեկ եմ կամ իշքան կարող եմ տալիս եմ, բայց որ դուք ասեցիք ինչ կա, ես եմ մնացածը մեր հանդիպումները լինում են նորմալ են։ Նկատի ունեք նախկիններին մերժում են։ Նախկիններին մերժում են, այդ 100% է։ Ասեմ ձեզ, այդ ոչ Սամվել, ոչ Մանվել, ոչ Ռոբերտ, ոչ մեկը չի կարող անցնել, շատ 7%։ Ճաղեն բան, այդ պլակատները, այդ կաթի բանի, ոնց ասեմ, կաթի կովերի պլակատների փոխարեն նույն տեղերում այդ պատկերբան դրանք նաև գրգռում են։ Ես իրենց զգուշացրել էի, որ դրանք շատ գրգռող են, որտեղ մարդիկ հարցեր ունեն եւ այսպես հավատ նկատի ունեք բավականին գումարներ են իհարկե ոչ միայն նաև անիմաստ է օրինակ ես մենք որոշել էինք մի երկու պորտրետ իբր թե հետո տեսանք իմաստը ինչն է եթե գնում եք մարդիկ նորմալ այսինքն ինչ եւ մենք որոշեցինք էժանացնել այսինքն այնպես անել, որ այս քարոզարշավը գումարը քիչ ծախսվի, ազգային ստացվածք է, չէ, կամուն է տրվում է կամուն, ամեն ընդրության միլիոնավոր երևի դոլարներ են ծախսվում, ինչի, ովքեր են միլիոնավոր դոլարներ շատ, ովքեր ուզում են խապել, ինչով են պլակատով խապեն, խոստումով խապեն, կաշարկով խապեն, ձայն ստանան, մեր ժողովրդի մոտ դա կարծում եմ այդքան չի աշխատում եւ այս հարցերը, այսպես ասեմ, մնացածը ուրիշ հարց կա, ինչու ես ասեցի, լավ ես հարցերից պետք է բերցնենք, որ մենք ուրիշ բան քննարկենք։ Մենք 40 տարի Քոչարյանի հարցերն ենք քննում։ Էլի են քննարկելու։ Այդ եմ ասում, ես իշխանությանն եմ հարցազրույցի ժամանակ Ալեն Սիմոնյանն ասում է, էս է լինելու։ Եղբայր, մինչև այդ 4 օր կա։ Արել են, մինչև 4-ը հարցը փակեք։ Եթե չէ, հաստատ ստորագրություն տվեք, որ սրանք պատժվելու են, կամ էլ ասեք ուրիշ բան կա, սրանք անմեղներ են, մենք քաղաքական բռնաբարության ենք ենթադրենք, ուրեմն ժամանակի մեջ, ինչ-որ ձև փակեք այս հարցը, որովհետև տեսեք ինչ բեռով են կանում, ես օրինակ կարծում եմ, որ բայց ընտրություններից առաջ դուք պատկերացնում եք այդ փակելու հարցը, եթե որոշեն, ներքին ընդվզում չի լինի, չէ՞ որ այդ մարդիկ ունեն աշխարհը ծափարի մեր ժողովուրդը։ Բայց իրենք էլ ունեն անդրազանգ։ Հետո ինչ։ Անդրազանգվածը որն է, եթե հիմա դուք ճշմարիտ բան եք ասում, ես ձեր դեպի փաստարկ պետք ունենամ։ Դրանք հիմնավոր պիտի ասվեն, ոչ թե հայտարարվեն բան։ Հիմնավոր ասեք,
Ինչի՞ մաս, մեր ժողովուրդն է, նրանք էլ են մերը։ Դե եթե ձեր ասելով հանրությունը նրանց մերժում է, ինչու փակել 4 օր առաջ է, որ 3 օր հետո արդեն հանրությունը իր ձայնը կտա եւ արդեն պարզ կլինի, այսպես ինչ որտեղ դուք ընտրությունների վրա չեք, այսպես ասած ճնշումներ չի գործադրել, արդեն որքան կլինի ազատ։ Քիչ է, իրենց եթե շատ սեղմեն են այնքան լավ է։ Ամբողջ Ռուսաստանը ճնշում է խեղ ժողովուրդը։ Կգնա իշխանությունը այդ նայեցեք այս ահռելի դինոզավրը իր մարմնով։ Մենք հայ ենք թե չէ, մեր կառավարության վրա են գած։ Ամբողջ հրեշային Ռուսաստանը մեր կառավարությանն է ճնշում։ Ղարաբաղյան կլանը մեր կառավարությանն է ճնշում։ Ուրեմն մաֆիան մեր կառավարությանն է, քիչ էր մի հատ էլ անհայտությունից ինչ-որ Սամվել հայտնվեց։ Ռեզիդենտ է, չէ, թե քաղաքական իհարկե, հիմա դատը կտա, որ ուրեմն եկել է փող հավաքի, փող է աշխատում այստեղ։ Այսինքն մենք պարտավոր ենք մեր պետությունը պաշտպանելու, թե չէ։ Այդ թե պետք է ինչ-որ, եւ մեր պետության այսօրվա իշխանությունը կա, վաղը կլինեք դուք, էլի ձեզ պետք է պաշտպանենք։ Եվ այն մնացածներ երկրորդական հարցեր են։ Չեք տեսնում ինչ է կատարվում։ Ամբողջ դինոզավրի, ամբողջ դարավոր աղբով լցվել է Հայաստան։ Հասկանում եք ոնց է Ռուսաստանի մասին է խոսքը։ Մենք պարտավոր ենք պաշտպանելու դրանց, թե չէ։ Թե մենք էլ պետք է քանդենք հետները։ Ես այստեղ հարց կա հայությանը, էլի կրկնում եմ, ռուսները ձեր ինչն են, դուք կարող եք մի օր բացատրեք, դուք ինչու եք լսում ռուսներին, Ղարաբաղը ձեզ համար քիչ չէ, բաց չի որ եթե ճնշումը արևելքում չլիներ, ոչ մի Նիկոլ չէր Ալմատի ստորագրել, սա ինչ ստորություն է, որ գիշեր-ցերեկ անել եք տալիս, բերում դեմ եք անում։ Հա, սա ինչ բան է։ Փաշինյան այսօր էլ է ճնշումներ, այդ դեպքում չի Նիկոլ Փաշինյան այդ ճնշումներին հիմա չի ենթարկվում, ինչ է փոխվել։ Չի, այո, ասեմ, հա, հաստատ է, գեոքաղաքական իրականությունը փոխվել է, ես ձեզ մոտ եմ ասել, ինձ ուրախացնում է, որ գլխամասում, ու չեմ կարող ասել քանի հոգի են, լավ սկսել են բալանսը հաշվել, բալանսին համընթաց շարժվում են, եւ դա փայլուն է։ Ցանկացած պետություն գործում է նման կերպ։ Հիմա այդ ԵՄ դուրս գալ, չգալ, այդ բոլորը հարցը գոյություն չունի։ Ռուսներն են սարքել ճնշելու համար, որովհետև այն որոշումը իբրև թե որ կա, որը ոչինչ չնշանակող որոշում է, դա ժողովրդի կամարտանման մասին է խոսքը։ Նոր հիշեցին, հա, որ պետք է բան անեին, թե չէ, երկու տարվա պատմություն ունի, չէ, ընդ որում անորոշ մի բան է։ Ուզում եմ ասել, ահա սրանք մեր պետության հարցերն են եւ մեր ժողովուրդը պետք է կողմնորոշվի մի ջնջխի հետ Պուտինի լրտեսներին չպետք է թողի մեր պետության մեջ ազգային ժողով չպետք է թողի 0 -2 եւ վերջ եկեք արեք մի անգամ այս ժողովուրդ ազատագրվի այս պետությունն հետո վստահ եղեք այդ Ռուսաստանը ձեզ հետ հավասարին նստելու է սեղանի շուրջ ոչ թե տեր վզներիդ Այն նստելու է, որտեղ պետություն է, այսպես, մենք դրան պիտի գնանք, այնպես էլ են անհետեցությունը, այս մեկը ռուսասը, այնպես է բաներ են, ռուսադիացես, այս ապուշության հարց է, իսկ ով է պարտադրում, որ ռուսասեր լինեք, Ֆրանսիա, ես չգիտեմ, Զանզիբարասեր, սիրեք Հայաստանը եւ իրար հետ եղեք մեղմ, հարցը փակվում է, ես պարտավոր եմ իմ երկրի վրա Եկող պետությանը սիրեմ, կարող եք ասել, մեղադրանք է տարել։ Ասում են քեզ այնպես պահի, որ քո վրա չգա։ Չէ, ուժ չունես, ինքը չի հասկանում, ինքը չի հասկանում, մենք ենք հրահրում։ Մենք ենք հրահրում, մենք պատերազմում ենք հրահրում։ Այն մեղությունը մանևրը չեք նկատում, թե այդ իշխանությունը ոնց է մանևրում, բախումներ թույլ չտալու զիջումներ։ Ինչ լուտանք ասես դեպի Հայաստան թափում են։ Այն Պուտինը նստում ժպտում է, հետո սկսվում է մի մարգարիտների լուտանքը այդ բաների, Բագդասարովներ, ընդ որում ոչնչություն հայերի մասին է խոսք առաջին հերթին։ Հիմա այս բոլորի մեջ պետությունն իր չափերը եւ ուժը նկատի ունենալով ինձ այդպես է թվում, գործում է։ Երկրորդ մասը ասացիք, ինչ է փոխվել, շատ բան է փոխվել։ Գեոքաղաքական իրականությունը փոխվել է եւ երկրորդը Ռուսաստանի մեռնելուն համընթաց ես զգում եմ իրենք որոշումները էվոլյուցիոն կատարման ձևի են տվել հիմա երկրորդ մասը Հայաստանում ով է հայտնվել Ամերիկան է հայտնվել
Ամերիկան հայտնվել է Թրիպով, Թրամփի Եվ ասում են, որ աջակցելու եմ Փաշինյանին, Թրամփը հայտարարում է, որ աջակից է Փաշինյանին, այդ դեպքում ինչպես է ստացվում, որ Պուտինի հայտարարությունները համարում ենք միջամտություն, ես նրանը միջամտություն, որտեղ պետության տապալման համար է, նրանը միջամտություն չէ, որտեղ ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության է, այս բոլորը կծենք են գոմ, մի հարցեր, քանի դեռ Ֆրանսիան է հայտնվել, Հնդկաստանն է հայտնվել, ոսի չէ փոխվել, և Ռուսաստանի զենքի քանակն է կրճատվել, Ինչև Ռուսաստանի Դաշնության նախագահը ամեն ինչ արդեն ժողովրդի հույսին դնում, տեսեք խոսում է հայ ժողովուրդը, չի խոսում Հայաստանի Այն ուժը, որ պիտի օգտագործի այստեղ, խրվել է Ուկրաինայում, ես վստահ եմ, որ Պուտինի մի օր դատելու են, ռուսները դատելու են, Ուկրաինա ներխուժելու համար, եթե հետևողական քննեցին, պատժելու են Արցախ Ադրբեջանին ծախելու համար, որտեղ այստեղից է սկսվել այս ամենը, Եվ այսպես մենք էլ այն ժամանակ պետք է խնդիր ունենք, լավ Ղարաբաղյան կլանը ով է, ոնց որոշենք, ես մեթոդն ասում եմ, Լևոն Հայրապետյանին վերցնում եք Լևոն Հայրապետյան, որի պաշտպանությունով ես զբաղվել եմ, 2 օր գիշեր ցերեկ, ու նայում եք զուգահեռ, ով որ Լևոն Հայրապետյանին օգնել է, որ հակամինուսով գնագործը, դա Ղարաբաղյան կլանն է, այսքան բան, հիմա վերադառնանք ես, որտեղ այդ հարցն էլ կա, հիմա հայտնվել են, ասեցի, որ ուժերը, և այդ ուժերը մեզ սադարում են, ինչքան են սադարում, ես ենթադրենք, օրինակ եմ ասում, ամերիկացիները, եթե միջուկային ռում տված ելնեին, վստահ որ վարչապետը շատ հստակ կխոսեր, քանի որ չեն տվել, խոսում այնքան իշկանով, խոսում է, բայց որ դա մեր պետության, մեր Եվ ժողովուրդը դազգում է, դուք մեր ժողովրդից է, և այս իմաստով, այս ընտրաշրջանում էլ, հիմա լավ է, վատ է, բանը այլընտրանք չունի, Փաշինյանը որպես, ուրեմն, տեսեք, ես էլ եմ թեկնածու չէ, բայց ես ասում եմ, նա այլընտրանք չունի, նա վարչապետ որպես, ես 80-60 գնահատական էի տալիս, հիշում եք ամերիկացիների հետազոտությունը, և դա 65% է, միանշանակ է, բայց այստեղ ուրիշ բան է գնում, այս աղմուկի մեջ, մենք եթե շարունակվի այսպես, պարլամենտ չենք ունենա, մեզ պարլամենտ է պետք, պարլամենտարիզմ է պետք, պարլամենտում կուսակցությունների ներկայանալ է պետք, նրանք ովքեր որ պետականակիր են, ովքեր ռուսական պետականակիր են, նրանց պիտի բացառել, Եվ ժողովրդին կոչ եմ անում, 0 եք տալիս, կապ չունի, ինքը օլիգարխ է, ինքը միլիարդատեր է, ինչքան սրանք օլիգարխեն այնքան Հայաստան համար վատ է, որտեղ այդ օլիգարխիայի գլխամասը Մոսկվայում է, մերը չի, նայեմ բաներ են, այսինքն դա նորմալ բաներ չի, ուզում եմ ասել, որ այսպես մենք գնում ենք ընտրություններ, ասեք։ Եվ մեր այս առաջին հատվածը ամփոփելի իմ հարցը, որ ես ձեզ ուղեցի զինվոր զոհվածների ծնողների հետ կապված, ինչու Նիկոլ Փաշինյանը այդ քարոզարշավի ժամանակ կամ իր անվտանգությունը ապահովողներ ասելիք չունի, թե պարզապես Հիմա այդ գերիների մասին է խոսքը, չէ՞։ Եվ գերիների, եւ զոհվածների ծնողներ ունեն դժգոհություններ։ Նիկոլ Փաշինյանը որպես պետություն ուժ ունի Բաքվից բերելու, այն կլանի մասին չի խոսքը, նրանց պիտի բերել, դատել Արցախը հանձնելու համար, այն ուտը ուրիշ են, խոսքը մեր ժողովրդի այդ հատվածին է, հարց եմ տալիս ձեզ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ուժ ունի նրանց բերել տալու համար։ Այսինքն զուտ նրա համար, որպեսզի չխափի, չստի այս պարտքին, ես այս հարց եմ տալիս, ուժ ունի։ Այդ հարցին պիտի պատասխանեք։ Մյուս տեխնացուներն ասում են, որ տեխնացու։ Մյուս տեխնացուներն ասում են, տեխնացուներն բանի նման է, բիծուն նման է, խոսում են իրենց համար։ Իրենք դա հարցեր կա, որ իրականում չի կարելի շահարկել եւ ուրեմն իրար պատին դեմ անել, ինչի որտեղ ով որ խելք ունի, քիչ շատ չեմ ասում, գիտի որ դա Հայաստանի Հանրապետության ուժի մեջ չի եւ Ալիևը դա Հայաստանի դեմ օգտագործում է, որի հետ Հայաստանի Հանրապետությունը փորձում է խաղաղության գործընթաց տանել անվտանգ երկիր պահելու համար, մինչև երբ, մինչև այն բանակ որ տեսակ հզորանա։ Եվ այսպես շարունակվելու է։ Հիմա սա այսպես է, օրինակ ես ինչ ասեմ, երկրորդ մասը կա Բաներ են պահանջում այս երկրից, ի վիճակ է Հայաստան, դիտավորյալ են անում, Հայաստանի ուսերին դնում են բեռ,
որի տակ ինքը ճգրելու է։ Այս փոքր Հայաստանը չի կարող։ Կարող էր, եթե մենք բանակը շարժեինք քուրարաքս, բայց այս ողորմիլները քուրարաքսի փոխարեն նվաճեցին եկան Երևանը, Զորի Բալայանն ինչ էր ասում։ Սկզբից Երևանը նվաճի, հետո Բաքուն։ Ղալատ արեց, Երևանը նվաճեց եւ խառնեց այս բոլորը։ Հասկանում եք ոնց է։ Այս բոլորը ինչ է։ Մենք պիտի այս բոլորը իրար հասկանանք եւ մեր ժողովուրդը պիտի գնա այս անգամ ինքը իր ազատության ճանապարհը գտնի։ Եվ դա պետականաշինությունն է, դա ինքնիշխանությունն, անկախությունն է, բայց այն հեռանկարով, որ Հայաստանը պիտի գիտարդյունաբերական, ագրոհամալիրային լինի, այսա որտեղ երեք որտեղ գալիս եմ էլի շրջաններից։ Ես նորից համոզվում եմ, որ եթե մենք գիտարդյունաբերական համալիրով այն հիմա 4-րդ տեխնոլոգիական հեղաշրջման մասին են խոսում, եթե մենք այս մոդելին չենք գնում, մենք աշխատատեղեր ստեղծել չենք կարող, այդ բլեֆը 3000 ուրեմն 300,000, 400,000 կովել չեք կարող Հայաստանում պահել, ուր մնաց մի հատ աշխատատեղ։ Հասկանում եք ոնց, այսինքն այդ բլեֆները պետք է թողենք, բայց Հայաստանը պետք է վերցնի, առիթներ ունեմ։ Հիմա ասեմ ձեզ, ձեր հարցի երկրորդ տանն է գալիս։ Թրիփի ուրեմն ծրագիրը լավագույնս պիտի կիրառել։ Հայաստանը մրցակից չունենալու տարածաշրջանում միանշանակ տեխնոլոգիական առումով մենք ունենք կադրեր, որոնք իրենք կմիանան, Սփյուռքը կմիանա, ասել եմ ձեզ, եւ Հայաստանը կլինի երկրորդ Թայվան կամ բանալի պետություն, ինչ որ Թրամփը ասեց։ Հիշում եք ինչ է, Վոլգոգրադից մի հատ հարբեցող փոխմարզպետ էին ճարեր բերել։ Այնպես քեֆ էին անում Ռուսաստանի կենաց էի խմում։ Աշխարհի հզորագույն պետության նախագահն է ողջունում, սուկ են կապել։ Ինչ ասես խոսում են։ Հասկանում եք ոնց է։ Դա Ամերիկան է։ Ես Ամերիկայի հետ առաջարկում եմ կատակներ չանեն եւ զգուշ լինեն։ Դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։
Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոս Շիրինյան, շատ կարճ, մեր ժամանակը մոտենում է ավարտին, երկու հարց ունեմ։ Ալիևը հայտարարում է, որ Զանգեզուրի միջանցքը անպայման կառուցվելու է, հղում անելով Սպիտակ տանը ստորագրված փաստաթղթին։ Բացում ենք նոր տրանսպորտային միջանցքներ, ներդրումներ կատարելով երկաթուղային եւ ավտոմոբիլային ենթակառուցվածքներում։ Սա ինչ է նշանակում։ Բաքուն շարունակում է նորից միջազգային տրամաբանությամբ խոսել Հայաստանի տարածքների մասին։ Ուրեմն մի բան ասեմ ձեզ, չնայած դա բացարձակ չեմ ուզում ընդունվի, բայց ասեմ, էլի մոդելային իմաստով։ Ամերիկացիք ինչպես ուզում են, այդպես էլ լինելու է։ Եվ այդտեղ ոչ մի Ալիև նման հաշմետ չի կարող լինել։ Եթե չէ Ալիևը Վաշինգտոն գնալ ոչ մի հիմք չուներ։ Ինքը առավել էր, գրավում էր, ռուսը թիկունքներ եւ այլն եւ այլն։ Ինքը այս բոլորին գնացել է, իհարկե կփորձել ինչ-որ բան, բայց ամերիկյան փաստաթղթեր մեկնաբանելը Ալիևի ուժից վեր է։ Թրամփն էլ հայտարարում է, որ հունիսին լինելու է Բաքվի։ Հիմա կտանեն եւ բանը այն բանը չի, էլի Պուտինը չի գնա հետույքը տնկի գլուխը մտցնի այն հոր ոտերի արանքը եւ ասի դուք գիտեք։ Ուրեմն այս հարցը փակված է այդ իմաստով։ Հիմա ուղղակի լավ պետք է նախապատրաստվենք այդ հանդիպումները, որ ստանանք են, ինչ որ պետք է։ Այսինքն այս հայտարարություններին Երևանը որ անում Ալիևը, որ տեսնում է, որ ինքը ստեղ 5-րդ շարասյուն ունի, Պուտինի շարասյանը կառավարում է։ Եվ ինչ է անում, ոհմագի նման բաց է թողում կառավարության վրա։ Երեք դուք տեսաք, չէ՞, հանրապետության ազգային ժողովի նախագահին քիչ է մնացել ուտեն ոչնչությունները, որովհետև հրամայված է փչացրեք։ Ինչը պետք է փչանա, մեր ընտրությունները պետք է փչանան։ Օրինակ ես ենթադրում եմ, որ ռուսների համար շատ էական է մի հարց, իրենց համար պարզ է, որ Փաշինյան այլընտրանք չունի 65% կաուկա։ Հիմա 7 կլինի թե 3 կլինի, դա խնդիր չի։ Նույնիսկ 49-ն էլ լինի, էլ խնդիր չի։ Այս վերջացած է հարցը։ Իրենք վարչապետի տեխնացու չունեն։ Մեկը անհասկանալի Պարմի Մենաստանից ինչ-որ բաներ է անում, կառավարում է մի process, ինչ-որ անհասկանալի թվերով, բաներով։ Մյուսն էլ հույսը դրել է նրա վրա, որ նա պետք է անցկացնի։ Այդ բացառված է։ Ուրեմն վարչապետի հարց քանի որ փակված է, խնդիրը ուրեմն սրանց ազգային ժողովը որոշակի ձևով տեղավորելն է։ Էդ էլ է կարծում եմ իրենց համար բան հուսահատական, որովհետև ես վերջին շրջանում մի 5 օր, հա, ես նկատել եմ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության հանդեպ ոչ թե ժողովրդի վերաբերմունքի փոփոխություն, դա հրաշալի է, իսկապես եմ ասում, առնայում մամուլում որոշակի հետաքրքրություն կա ընդգծված, որովհետև միշտ աշխատել է սա չլինի եւ այլն։ Ես վստահ ուրեմն Մոսկվայում լավ հասկանում եմ, որ այս ուժերն անցնելու են, մենք որ անցնելու ենք, որ անցանք իրենք առհա կներեք այդ բառի համար, բայց ստե ուրիշ բան կա։ Էդ էլ չեն կարող, ասենք ենթադրենք, ասեմ, Սամվելին տեղավորեն 5%-ով, այսօր ասել է, չէ, մենք իշխանությունը վերցնելու ենք, ոնց ես վերցնելու, տանկերով, ոնց ես վերցնելու, եւ այլն, դրա համար մեր անվտանգության ուժերին առաջարկում եմ, լսեք, մեր հայրենիքի ճակատագրի, պետության հարցն է, եւ այս բոլորը ֆիքսեք եւ սրանց տարեք Գուանտանամո եւ կտատեք 10 տարիներ, հիմա բայց տեսեք հարցը ինչն է, այստեղ ուրիշ բան կա Մոսկվային, ինչն է հետաքրքրում Պուտինին։ Գոնե վնասը մի քիչով գոնե տա հետ ընտրական զարգացումներ լինեն, ահա ինչ է ուզում նա։ Մի 4-5 հոգի լաչար որ տեղավորի չէ, իհարկե դրանք ինչ են, ազգային ժողովում, եթե մենք մեր նման ուժեր եղան, ինչ են անելու։ Այսինքն հետընտրական նախապատրաստում են հետընտրական զարգացումներ ինչի համար, որպեսզի հանրապետության վարչապետի վրա վերահսկողություն ունենան ճնշումներով եւ երկրորդը երկրի ռեֆորմները թույլ չտան, զարգացում թույլ չտան։
Էս է իրենց խնդիրը։ Մինչև տեսնեն ինչ կլինի։ Բայց ես կանխատեսում եմ ուզում անել։ Մինչև ես ենթադրում եմ, որ մի տարի երկու տարվա մեջ Պուտինին դատելու են ռուսներն իրենք։ Եվ վերջին հարցս մեզ մնաց 3 րոպե ժամանակ։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ Միքայել Վարդանյանը 127 միլիոն դրամի բժշկական սարքավորումներ նվիրեց Արյունաբանական կենտրոնի։ Շնորհակալ։ Ինչու չենք այս մասին մենք անընդհատ խոսում։ Դուք եք ասում, շնորհակալություն։ Ասեմ, ուրեմն մեր այս օլիգարխները, որ իրենց կոտորում են ազգային ժողովացնեն, անցեք առողջապահության բոլոր Այն ինչ ասում, աշխատավարձը ձրի է լինել, չէ՞, տեսման են ասում, լսել եք, թոշակը ձրի է լինելու բանել է, այդ տհաս խոսակցություններ վարելու փոխարեն Միքայելյանից օրինակ վերցրեք և դուք էլ ուրիշ բան ասեմ, մեկը դիմում եմ ուրեմն Ծառուկյան Գագիկին, որովհետև ինքը շատ մեծ բարեգործ է և բարեգործություն է արել, մի քանի միլիարդ գումար ազգը հավերժ կհիշի քեզ, Հակոբ Արոնյանն էլ հետ է, ուրեմն և անգլերեն լեզվի ուսուցում կազմակերպի, մեծից փոքր, Հայաստանի հաջողությունը մեր ռեֆորմների գծով, նաև քաղաքակրթություն դուրս գալու մեծապես կախված է անգլերեն լեզվի իմացությունից։ Փողը դրեք, անգլերեն լեզվի ուսուցում կազմակերպեք, ամենուր բարերարներ, եթե բարերարեք, Քոչարյան Ռոբերտն էլ թող բան անեմ, ինչ դրա դպրոցները սարքի։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Շիրինյան, մեկ շաբաթ անց կհանդիպենք եւ կհասկանանք ինչ արդյունքներ կունենանք, ամեն դեպքում բան չմնաց արդեն։ Ես ասեմ աշխարհում եք, որ մեր թույլ կտակ ասեմ, չէ, ԿԺԿ-ն 12-րդ համարն է, որպեսզի չմոռանաք, իմանաք, որ Քրիստոսի ուրեմն առաքյալները 12-ն էին, այստեղ սրբազան եւ փափուկ ուժ կա, տարին 12 ամիս ունի եւ մենք ցուցակում 12 են։ Իսկ ովքեր ռուսերեն խմել գիտեն, ասեն դյուժին թիվն է, դյուժինը ֆուժերների գիտեք 12-ը, դյուժին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ գնալու եք նորից մարզեր, դեռ 2 օր ժամանակ ունեք։ Այո, լիարժեք կտեսնեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։